Դերենիկ Դեմիրճյան, գիրք ծաղկամս։ Ծաղիկները գրակներ են, պտուղները ազնիվ քարեր։ Նա այդպես էր տեսնում։ Իսկ թռչուններն ու գազանները զգեստավորված խեղկատակներ, խաղում են առակներ թագավորների, իշխանների, գյուղացիների կյանքից, այն, որ պատմել է իր տատիկը։ Նրա համար քարապները խռոված նայում են, իսկ լեռնեն ալիքներ են փոթորկված վանածովին։ «Տեսեք», Մինել ասում էր նա, «պատանին առուծին նստած գնում է»։ «Ուր, ուր»։ Հետաքրքիր վրա են բազում խաղընկերները։ Ցույց էր տալի զվարթը դաշտի քարակույտերը և դիտաղելով վազում էր, գնում փողոցնի վար։ Նայում էին և ոչինչ չէին տեսնում դաշտի քարակույտերում և հետևիցն էին ընկնում, որ ծեծեն զվարթին խաբելու համար։ Բայց նրան հասնում էին բլրի վրա մի ծաղկի գլխի կռացած։ Ու մինչ պատրաստվում էին խփել նրան, նա թավիշե ծաղիկը ձեռքը վերցնելով, ծիծաղում ու ցույց էր տալիս։ «Վարդապետը, վարդապետը»։ Գլխին վեղար կունձիկ-կունձիկ գնում է վանք ու կոմիկ շարժումներով տիկնիկի խաղ էր սարքում, տմտմբացնում ծաղկի գլուխը, փայլեցնում ձեռքի վրա։ Երեխաները ծեծը մոռացած ծիծաղում էին ու հետո էլ զարմանքով նայում նրան. «Ինչ տեսակ տղա է»։ Պատահում էր նստում էին քարափին, արդեն զվարթը պատմում էր. «Գնացել էի ձորը, գետի ափը, փրփուրների միջին մի աղջիկ ինձ փսփսաց. Արի զվարթ, արի, արի, գնացի, ինձ տարավ հեռու գետի տակը»։ Պալատներ կային, նախշուն քարերով, մարգարիտներով։ «Սուտ ես խոսում»՝ գոչում էր ընկերներից մինը, բամփում գլխին և երեխաները կրկին հարձակվում էին վրան խփելու, բայց զվարթը փախչում էր տուն, հետևից քար էին նետում։ Իսկ տանը ծնողներն ու հարևաններին արդեն պատմում էր, որ ձորի միջով ոսկե ուղտեր անցան, մեկ ուղտի վրա կապիկ էր նստած ակնեղենա քաղաղը ձեռքին, իսկ մյուսը նառը, հագել էր ոսկե թել շուրջար, նրա մեջքին էլ բարդն էր նստել, որի դեմքը լուսին էր, շրջանակած բարդի կրակե թերթերով։ Ծնողներն ու հարևանները լսում են, իրար նայում նշանակալից և տխուր, նրանցից մինը գլուխ նորորում էր. «Աստուծ գտնես փրկություն, զավակս»։ Երեկոն մանիշակ ցանեց գյուղի, դիմացի քարապների ու անդնդի այգիների վրա։ Հետո, երբ զվարթը քնած էր, հարևան պառածտան դուխտը դեմքը մոտեցրեց զվարթի մորը։ «Շենտիկին, տղած ցավագար է, չարոց է»։ Իսկ հարևան ծերունի գադիշոն խստադեմ սրբակյաց մի մարդ մարգարյական անհակառակելի խոսքով կտրում է. «Ընծայեցեք սուրբ նշանին»։ Զվարթի մայրը տխրեց, հայրը մռայլվեց, ու հստակ այդ երեկոյին մի հազարամյակ առաջ, երբ հարազատ ծղրիտը մտերմաբար ծղրում է պատի ճեղքում, զվարթի ծնողները վճռեցին նրան տանել սուրբ նշան վանքին ընծայելու։ Գարունը հևում է Հայաստանի լեռնաշխարում, օրը ջինջ, աղբյուրը կոհակում է խաղաղ, զվարթենք նրանց գյուղացիներն ուխտ են գնում լռան մի վանք, գնում են շարան շարքերով սայլերի վրա հետևակ։ Նստել է սայլի զվարթը և դիտում է գյուղացիների նոր զգեստները, և նրանցից մեկը նրան թվում է Վագրենի հագած, ու ծիծաղում է վրան. «Ուր կերթաշ չելեբի, Վագր ես դարել, չելեբի»։ Ու զնգում է նրա ծիծաղը։ Չելեբին սառը նայում է զվարթի հորը և գլուխ նորորում, իսկ մայրն աչքերն է սրբում։ Զվարթը սողաց դեպի լուծը, որ նստի սայլի գլխին, քերի մանուկի մոտ։ Քերի մանուկը գրկեց զվարթին և ճիպոտը տվեց ձեռը։ Զվարթն սկսեց քշել եզներին, հետո հանկարծ մատնուղեց եզան աչքի մեջ և ցույց տվեց քերի մանուկին։ «Քերի, քերի, տես»։ «Ինչ է, ձագուկ»։ «Տես, եզան աչքի մեջ գիշեր է»։ Քերի մանուկը ծիծաղում է։ Սայլն ընկավ մի մարմարան թովիտ ու սկսեց սուրալ։ Քերի մանուկը երգեց. «Աստղիկ մը երկնու ծիվարկ ու սիրե ձկնանքնի ծովում, ով ոչ աստղիկն է ի վար գալու, ով ոչ ձկնանքն է ի վեր գնալու»։ Լսում է զվարթը և նրա աչքերը գոհարների պես ցոլում են հետարքրությունից։ «Քերի, աստղիկը ձկնակին շատ կուսիր է»։ «Շատ»՝ ձգում է քերի մանուկն ու հառաչում։ «Քերի, ապա իսկի չպիտի իջնա աստղիկը ձկնակին քով»։ «Չէ, ձագուկ, չէ»՝ հառաչում է քերի մանուկը։ «Հեռու է երկինքը»։ «Հեռու»։ Զվարթը խորասուզվում է մտքերի ծովը, թե ինչու ձկնանք ինքը չի գնում երկինք։
Բայց այդ միջոցին նրա ուշքը գրավում է գետակը, որ հովի վրա իր կոհակները շուլալելով աստեղնագործում է տասնյակ ժապավեններ, իսկ երկու կողմում ժայռերի ծիլ-ծիլ հյուսվում են լուսեղեն աղբյուրները։ Թերակղզի երկու կողմն անդունդ, սևավոր մի վանք նայում է այնտեղից խիստ ու գեղեցիկ, երկինքի մուտում նրա գմբեթը նետաղեղի պես լարված, նրա շուրջն են խռնվել ուխտավորները։ Հանկարծ զվարթը մատը մեկնեց վանքի պատին և դրդեց հորը. «Հայրի, հայրի, տես ծառի տակին ով է կանգնած նուրը ձեռին»։ «Որտեղ»։ Պատի վրա»։ Զվարթը հետաքրքիր նայում է պատին։ Հայրը, ուխտավորները զարմանքով ու ցավով նայում են վանքի պատին։ Այնտեղ ոչինչ չկա։ Վանքն է բարձրաշեն ու սրբատար։ Ճեղքվածքների գծեր են խաղում պատի վրա։ Զվարթը մարդ է տեսնում այդ գծերում և զվարճացած ծիծաղում. «Այ, այ, աչքերի վրա աղեղակներ»։ Բայց շրջապատողները վախեցած են արդեն, հավաքվեցին մյուս ուխտավորները և երկյուղած նայեցին զվարթին, որ աշխույժ մատով օդում կրկնում էր գծերը։ «Նուրը տալիս է եղնիկին, տեսեք եղջյուրները»։ Ուխտավորները երեսները խաչակնքում են, զվարթի մայրն արտասվում է, իսկ հայրը խիստ ազդված դողահար բռնում է զվարթի ձեռը։ Վանահարն է միայն, որ գոհնակ նայում է զվարթին։ Զվարթին ցարևանը փսփսում է վանահուր ականջին։ «Աչքին միշտ կերևնան, հայր սուրբ, ոնց որ երաս»։ «Շնորհած աղբյուրին ապավեն լինենք»՝ մրմնջում է վանահայրը։ Հարևանները, համագյուղացիները սրտերն առնված նայում են զվարթին և ափսոսում նրան։ Զվարթը պիտի մնա վանքում, նվիրվի վանքին, նա էլ չի տեսնելու իրենց տունը։ Ժամերկությունը սկսվեց, խորին անդնդից ասես ուխտերի զանգեր եղանակեցին, որոնց արձագանքը խողանջեց ներսից։ Ուխտավորները բացի կանանցից մտան սրբավայրը։ Սևացած փոշոտ կամարները թուխ արծիվների պես թևաբաց իջնում են վերևից։ Անկյուններում արդեն մթնում են ստվերները։ Կանթեղը թույլ դողում է բեմի խորքում, մշուշի մեջ լողացող աստղի պես։ Սևազգեստ վանականները կոկորթաձայն կռնչում են ինչ-որ աղոթքներ, և անկյունները տխուր են, տխուր մեռելի փակված աչքերի նման։ Ճնշվում է զվարթի հոգին, նա երկյուղով նայում է հատակին, չի համարձակվում աչքը վեր բարձրացնել։ Ժամերգությունը վերջացավ։ Զվարթին տարան բեմ, մոտեցրին մի ահավոր հանգուցյալի, որի դեմքը կաշվե դիմակ էր, որը մեռելի մեռած մորուք ուներ և ոսկրե ձեռներ։ Նրա այտը և մի աչքի տակ նայրված էր մոմից։ Նա շրջանակի միջից ահռելի նայում էր զվարթին։ Զվարթին մոտ տարան դեպի մեռելը։ «Համբուր է, համբուր է»՝ շշնջացին հետևից նրան։ Ջրերի կոհակներն են խշշում, խշում են երկար, հեռվից, խորքից։ Մի մեծ ձուկ լաց է լինում։ «Ուշ, ուշ, զվարթ, տղաս, ուշ»։ Բաց է անում աչքերը զվարթը, ի՞նչ է, ուր է, նրա գլխավերևում նստած է հայրը, կողքին մայրը, որ սնկներին է ծեծում։ Մի կողմում շարված են ուխտավորները, իսկ ոտների մոտ նստած է մի մարմարե ծերունի, որը հանգիստ նայում է զվարթին, և այդ հայացքով նա նման է այ հենց այն ծերունի ամպին, որ երկնակապույտի մեջ կորամեջք գնում է ուրվոր։ Իրիկնադեմին զվարթենք և բոլոր ուխտավորները քաշվեցին, ամենքը գնացին, մնաց մթնած դաշտը, խավարած վանքը, սառնածոր աստղերը երկնքում։ Անձուկ դարավ վանքի բակը, լռեց գերեզմանաքարի պես և նրա մեջ թաղված աշխույժ թիթեռը, փոքրիկ զվարթը։ Հեռում, հեռում, որտեղ գնացին զվարթենք և գյուղացիները, հովիտը լցված է փիրուզե մշուշով։ Դա հայրենիքի ճանապարհն է։ Զվարթը տխուր նայեց այն կողմ և սրտաբեկ հառաչեց։ Վանահոր փոքրավորը նրան տարավ վանահոր խուցը, ուր նա կծկվեց մի ոչխարելու վրա։ Վանահայրը նստեց ձիթաճրագի լույսի առջև, վերցրեց մի սևակաշի գիրք և խոշոր աչքերը գրքին հառած սկսեց կիսաձայն մրմնջալ։ Նա ծովի էր նման, օտար ու մշուշոտ։ Զվարթը նայում էր նրան և գրքին։ Վանահայրը կախ էր գցել նրա մի էջը և երևում էր այդ էջի վրա մի ոսկեշող կամար, կապուտ սյուներ և ծաղիկներ։ Զվարթը տխրեց, երբ տեսավ ծաղիկները։ Դա հիշեցրեց նրան իրենց դաշտերի ու ձորերի ծաղիկները։ Հանկարծ ճրագի լույսը
ծերունին, գիրքը, բոլորը դեկպեցին արտասուքի կաթիլի մեջ, որ բխեցին զվարթի աչքից։ Նա սկսեց հեկեկալ։ Ինչու բերին իրան, թողին այս նռին ու օտար վայրերում, երբ պիտի տանեն իրեն, այլևս չի տեսնելու ծնողներին, ընկերներին, իրեն թողեցին ու գնացին, ամբողջ սրտով լաց եղավ։ Գիշերը տաքություն եկավ վրան, տենդի մեջ սկսեց այրվել, ջրեր սկսեցին խշալ նրա ականջներում, ծաղիկների մի հեղեղ եկավ խռնվեց նրա աչքերում, չոր շրթունքները թաղում էր ջրերի մեջ, խմում անհակ ու որքան խմում էր, այնքան ծարավ նայրում էր իրեն։ Մի քանի օր ոչինչ չէր գիտակցում, միայն մի ճերմակ ձմեռվանը հայրը լցվում էր խուցն ու ցրվում հետո, ծերունին նայում էր նրան հանդարտ ու սպասում։ Եվ մի օր զվարթը աչքերը բացեց, սարը քրտինքը ճակատին նահանգիստ շունչ քաշեց, նա ապակին բաց էր, փոքրավորը նրան ապուր բերեց ու աղբյուրի սառնորակ ջուր։ Զվարթն ապակին վեց, բայց էլ սկսեց գաղտնի մաշվել, հայրենիքի բույրերը հովի ու ծաղիկների հետ գալիս լցվում էին վանքի գավիթը և նրան քաշում հեռավորտում խաղընկերների մոտ։ Մթնակապույտ հեռանում էին լեռները դեպի այդ տունը, ծիծեռնակները սլանում էին այն կողմ, լողում ամպերը, որ կարապներ էին վրան ճերմակ աղջիկներ հեծած։ Նստում էր պարը սպիտակ անդնդի եզրին զվարթը և նայում դեպի իրանց տան կողմը, լեռներն ու դաշտերը։ Մտերմաբար իջնում էր երեկոն շոյում նրա վառվող աչքերը, և ղունկյանոսը, փոքրավորը նրան գտնում էր քնած անդնդի եզրին, զարթնեցնում էր և տանում խուցը։ Իսկ ձմեռը ձյան փաթիլեն նաղավնիների պես ճախրում էին անդնդի վրա, և զվարթը մտքով նրանց հետ խաղում էր, խաղում և հետո գալիս մտնում խուցը, ոչխարենու մեջ կծկվում, քնում։ Փոքրավոր ղունկյանոսը մի խեղճ ու կրակ երիտասարդ էր, բայց անսահման բարի, որ շատ խղճաց զվարթին և կապվեց նրա հետ։ Վանականների սառ հայացքներից սիրտը պաղած, զվարթը նրան էր որոնում։ Ղունկյանոսի մեջ ջերմություն կար, կյանքի նշույլ, նա էր միայն, որ սիրտ էր տալիս զվարթին։ Նա զվարթին սփոփում էր կարծես, այնուհետև ոչխարենու վրա պառկած զվարթը հանգիստ էր դիտում ծերունի վանահորը, որ անքուն անդադար գրում էր մագաղաթի վրա։ Ինչ էր գրում նա, ինչ մտքերի մեջ էր խորհասուզվում այդ խորին ծերունին։ Զվարթի մտքերը թափառում էին այդ ծերունու շուրջը, կորչում, կրկին դառնում նրան։ Տարօրինակ մարդ էր վանահայրը, նա այդ ինքնափոփ խոր մարդը վերին աստիճան հետաքրքրում էր զվարթին։ Ո՞վ էր նա իսկապես։ Ղունկյանոսը լսել էր և պատմում էր զվարթին։ Վանահայրը նախկին ճարտարապետ է և փիլիսոփա, նա կառուցել է վանքեր, լսարաններ ու պարիսպներ։ Այժմ, երբ մարմնական ու ժպակ ասել էր, մտել է վանք փիլիսոփայությամբ զբաղվելու։ Նրան աբեղաները չեն հարգում, քանի որ նա հոգևոր տենչով չի եկել վանք, նա հոգևորած չէ, մարմնավորած է։ Ինչ է նշանակում այս։ Զվարթն ավելի է վառվում հետաքրքրությամբ, որ հասկանա այդ մարդուն, և ուսուցման ժամերին, երբ նա ողոկյանոսը ծալապատիկ նստած էին լինում վանահոր դիմաց, զվարթն աչքերը լայն բացած, ուշակորուս ունկնդրում էր այդ անհուն մարդուն։ Միայն դեռ լավ չէր ըմբռնում նրա նորօրինակ անլուր մտքերը։ Նա միայն տեսնում էր իր առջև ծովի նման խորը մի էակի, որ խոսում է հենց ծովի պես, որին լսում ես անհակ տնչով, բայց չես հասկանում, որի լեզուն։ Զվարթն զգում էր ինչ-որ արբեցնող վերասլացումն։ Խցից դուրս բնության անհուն դահլիճում շքեղ հանդես է։ Վառվում է երկնային ջահը և լեռներն ու անդուդները շքեղանում են հանդիսավոր լույսով։ Թռչունները սրտապատառ ցնցությամբ ճախրում են օդում։ Աշխարհը տոնում է ամենավսեմ բանը՝ կյանքը և նրա ուրախությունը։ Վանահայրը նստած է խցում, համրիչը քաշում փիլիսոփայորեն, զվարթն ու ղունկյանոսը ծուտ ընկի ծալապատիկ նստած, սերտում են ինչ-որ հատված, մեղում տզալով կտրում է լույսի ոսկեսյունը և լցնում խուցը կյանքի ուրախությամբ։ Հանկարծ արևի շողքը մտնեց դրան առջև, ղունկյանոսը վեր նայեց և տեսավ դրան առջև մի բարձրահասակ մարդու։ Սա իր սապատավոր մեջքը խոնարհեց դրան կամարի տակ և գանգուր այծամորուքի ծայրը ցցելով ներս, նայեց զվարթին արծվի հայացքով և խոնարհություն արեց վանահորը։ Ապա տաղանդի գծերով կրթված,
ձերքից նրան մի գիրք հրամցրեց։ Ուղունկյանոցն ու զվարթը վրձները երկարացրին, նայեցին գրքին։ Բանահայրը բացեց գիրքը։ Էջերի վրա բնագրի հետ մեջ ընդմեջող վանքի ու այլ շենքերի նկարներ կային խստագից նկարած, որոնց շուրջը ծաղկած էր։ Արծվաքիթ մարդը, որը ստերևույթին աշխատել էր այդ գրքի վրա, սկսեց բանալ էջերը և բացատրել։ Զվարթը հասկացավ, որ նա էր զարդարել գիրքը բանահոր համար։ Գրել է և շենքերը նկարել է այս հայր սուրբը, իսկ Թադեն արտագրել ծաղկել է էջերը, շշնջած Զվարթի ականջին, Ղունկյանոցն անհասկանալի բաներ։ Բանահայրն անդոր նայեց գրքին, հառաչեց և այս աշխարհից հեռացողի երազով նայեց գիրքը ծաղկողին։ «Այս ժմիկ պատրաստ եմ երթալ առհարս, Թադե, ահա վասիկ վաստակդ իմ և կտակին»։ Ծաղկողը Թադեն համբուրեց բանահոր աչը և դուրս գնաց։ Բանահայրը մեղմաժպիտ նայեց Զվարթին ու Ղունկյանոցին և սկսեց բարձրաձայն կարդալ իր հեղինակությունը։ Նա տարվեց իր մտքերով և սկսեց այնպես կարդալ, որ չէր իմացում իր համար էր ընթերցում, թե ուսուցանում էր Զվարթին ու Ղունկյանոցին։ «Կառուցումն աշխարհն և աշխատքը շինողական»՝ շրջում է գրքի էջը բանահայրը և ոգում. «Կառուցումն քաղաքն, կառուցումն խոսքն, կառուցումն միտք»՝ և ցույց է տալիս երկինքը, երկիրը, բանկի շենքը, իր ճակատը, իր միտքը։ Բացատրում է տիեզերական շինարարության արվեստը։ Զվարթը բոցավառվում է, նրա աչքերում գծագրվում և գունավորվում են շքեղ պատկերներ, զնգում են մուրճերը և խստադեմ քարտաշները կտրում են ժայռերը, խոհուն որմնադիրները կանգնեցնում են հոյակապ քաղաքներ երկնասլաց աշտարակներով, փարթամ պարտեզներ կախվում են անդունդների վրա։ «Աշխատ առնե բնությունն, կառուցանե ծառն, շինարարե մրջյուն»՝ «Եղեք և դուք կառուցող և շինարարք», որպես մարդիկ երկրի, սիրեցեք աշխատք, զիկառուցումն և աշխատք սուրբ են։ «Չքանա բռնություն, փոշյանան գահք և թագավորություն, և մնա շինարարն»։ Խորանում է ծերունին Զվարթի աչքերում, այլակերպվում է այդ հրաշքներով լի մարդը, նրա մռայլ սքեմը հալվում է և նրա տակից դրսևորվում է երկրի մարդը, որի միտքն զբաղված է մի մեծ կառուցողական տենչով ու երազով։ Զվարթը խցից դուրս է նայում աշխարհին, և այդ անհուն շենքի մեջ, ուր թռչունները հյուսում են մետաքսե բներ, մրջյունները կառուցում են իրենց բնակարանները, ամբողջ աշխարհը ներկայացնում է որպես մի հսկայական ճարտարապետական կառուցվածք իր երկնքի աշտարակով, նրա վերև կախված արևի ջահով, լեռների սյուներով ու անդունդների նիշերով։ Տանջվում է Զվարթը, գիշերները տապակում է ընկնությունից, տանջվում է մի անըմբռնելի տենչից, չգիտե որտեղից է գալիս այդ տենչը, և ի՞նչ տենչ է դա, իր մեջ է, թե դուրսը, այլտեղ չգիտե։ Ղունկյանոցը նկատում է նրա տանջանքը և ուզում է օգնել նրան։ «Կարդա, Զվարթ, կարդա»՝ սիրտ է տալիս հորդորում։ Զվարթը նայում է Ղունկյանոցին երազով ու տխրությամբ։ «Ես անիմա եմ, Ղունկյանոց, միտքս տկար, երբ պիտի ես էլ իմանամ, թե ինչ եմ»։ «Համբերիր, Զվարթ, կգատերը շնորած, կընդունես շնոր և միտքդ կվառվի»։ «Ի՞նչ բան է շնոր ընդունելը»։ «Շնոր ընդունելն այն է, որ նա քեզ կասի, թե ինչ ես կամենում և ինչ պիտի անես»։ «Ո՞վ է Տերը շնորած»։ Անհասկանալի բաներ է պատմում Ղունկյանոցը, այն, ինչ որ լսել է, բայց ինքն էլ չի հասկացել։ «Այդ Տերը շնորած մի լույս է»՝ այսպես է լսել Ղունկյանոցը բանահորից։ «Լույս»՝ վախենում է Զվարթը։ «Չլինի թե գա գիշերը խավարի մեջ, միայնության ժամին»՝ շարունակ անհանգիստ մտածում է այդ էակի մասին։ Շրջում է այդ մտքերով Զվարթը անդնդի վրա, գարնանային արևը լուծվում է ժայռերի, ծաղիկների ջրերի վրա, և Զվարթը նրանց արտաքին կերպարանքի տակ նրանց մեջ բաներ է տեսնում, որ նրանց այլափոխում, դարձնում է շնչավոր, բանական էակներ, որոնց հետ ինքն իր մեջ խոսում է գաղտնի իրենից և գաղտնի լեզվով։ Նա նրանց տեսնում է և ամենուրեք, ամպերում, պատերի վրա, խավարի մեջ, նրանք շարժվում են մարդու ձևեր ընդունում, խոսում իր հետ, ծիծաղում, կանչում իրեն։ Զվարթն ակամա ձեռքով ոտի մեջ գծում է նրանց պատկերը, բայց հենց որ մարմնացնում է նրանց մտովի գծերով, ոտի մեջ
Նրանք խուսափոք ու արագ անեանում էին եւ նրանցից մնում էին ուրիշ բաներ, բարեր, կրակոտ բարեր, որ շշնջում էին նրա ականջին, շշնջում, շշնջում եւ կորչում, հետո կրկին ու կրկին։ Տանջվում է զվարթը, տնչում ինչ որ ուրվոր, բարձրագմբեթ կամարակապ մի օթևան, նրա տակին միայնակ կանգնած է զվարթը եւ ունկնդրում լռությանը։ Գիշերը ծծումբի աչքերով երկնքից նայում է ներս գողտրիկ պատուհանների արանքով։ Խավար է օթևանում և տխուր, միայն դուրսը անդնդում անքուն գետն է վշում, հովտում տնքում գիշերը հավը։ Հանկարծ օթևանի պատը, որ թվում էր անհուն, հեռվից շատ հեռվից ճեղքվեց և ներս հոսեց, ով, ինքը զվարթը։ Զվարթը չի զարմանում, չէ որ նրան նա տեսել է շատ անգամ աղբյուրների ակունքներում, ցողի մեջ։ Նա արեգակնափայլ աչքեր ուներ, որ վառվում էին գոհարների պես։ Այդ աչքերն այնպես էին նայում, որ զվարթը զարհուրեց և չիշխեց վեր նայել նրան։ Բայց մի ուշ դրդում էր զվարթին նայել նրան, և ահա երբ նա աչքերը վեր բարձրացրեց, զարհուրած ընկավ հատակին։ Երկար մնաց այդպես ընկած, հետո ինչ եղավ, չի հիշում զվարթը։ Միայն զգաց, որ էակը մոտեցավ իրեն և կրանալով ձեռքը դրեց նրա ուսին։ Նրա կրանալը զգաց նրանով, որ նա շշնջում էր։ Անբացատրելի էր այդ շշունջը, երկաձայն, անուշ։ Զվարթը լսում էր ու օրորվում։ Երկի եղանակի պես ձգվում էր այդ շշունջը։ Զվարթը երևակայությամբ շրջում էր եղանակը և սա ընդունում էր այն ընթացքը և այն բառերը, որ կամենում էր զվարթը։ Զարթնեց զվարթը, դեռ գիշեր էր, անուշ քունը ետ էր քաշում նրան, միայն մի անգամ աչքերը բացեց զվարթը և խցի դրան բացվածքից նայեց երկնքին։ Լուսո աստղը հալած ոսկուպես դողում էր լուսացող հում երկնակապույտի մեջ, բայց այն հրաշալի շշունջը դեռ խոսում էր նրա ականջում։ Հետո կրկին զարթնեց, ծիծերը սաղմոսում էր վանքի քիվերում, դանուն այն շշունջն էր, որ քաղցր բարբարում էր։ Զվարթը դուրս ելավ և գնաց անդնդի եզրը և սկսեց շրջել քարից քար։ Արևի շողքերը դռնոր էին նկարում ժայռերի մռայլությունները։ Գետն անդնդի միջով գնում էր իր օտար ճանապարհը, նրա երգի մեջ լսվում էր երազի այն շշունջը։ Հանկարծ զվարթն անդրադարձավ, ով էր նա, չէ որ ինքը չէր, բայց և ինչպես երազով մտածում էր, թե նա ինքն է, ով էր նա։ Եվ նկատեց, որ ինքը շարունակում է այն շշունջը, որ ինքն է շշնջացողը։ Եվ իմացավ, որ երազի էյակը ինքն է, ախր երկու էյակ չկա միևնույնը։ Եվ հանկարծ զվարթը զարթնեց արթնության մեջ։ Նա զգաց խոսքը, նրա սիրտը մարեց մի անըմբռնելի տենչով, նա տենչաց խոսել, խոսել բարձր, երկաձայն, հանդիսավոր, թեկուզ բազմության առաջ, և սկսեց մի ասկ մրմնջալ կիսաձայն, պատկերներ բազմաբովանդակ։ Վանականները հավաքված էին գարնան արևին պարսպիտակ և դիտում էին ձորը։ Հանկարծ նրանք տեսան զվարթին անդնդի վրա երերալիս։ «Գինով է, կգահավիժի անդունդը», ձայնեց աբեղաներից մինը և վրա վազեց բռնեց զվարթին։ Զվարթը հրաբորբոք աչքերով նայեց նրան և դողահար շրթունքները բաց սկսեց հեվալ։ Նրան բերին վանահոր խուցի դուռը, վանահայրը դուրս եկավ։ «Ինչ ունիս, հիվանդ ես, որդյակ»։ Բռնեց ճակատը, տաք էր, զվարթը հևում էր ինչպես տենդի մեջ և երազով նայում վանահորը։ Սա շոյեց նրա ճակատը և մեղմ հրամայեց, «Խոսիր, որդյակ, ասա մեզ բան, ինչ է մտածությունը քո»։ «Խոսիր, խոսիր»՝ պնդեցին աբեղաները։ Զվարթը նայեց նրանց, վանահորը, և հանկարծ փայլատակեց, սկսեց ոգել։ Ավելի հստակ զգաց, որ ինքը պիտի խոսի այն, որով լիքն է ինքը, սիրտ առավ և կրակվեց աշխուժով։ Նա սկսեց մի վեպ, թե ինչպես ինքը երազ տեսավ, ինչպես շնորն եկավ ու լցվեց իր մեջ, և որ ինքը կարող է ոգել, ինչ որ կամենա ոգ։ Նա ոգում էր հափշտակված, բառերը անարգել հոսում էին, նա ոչինչ չէր տեսնում, գալիս է գարունը, ձայն տալիս հողին, զարթնում է հողը, ձայն տալիս բոլոր բույսերին, զարթնում է ծնծաղիկը, ձայն տալիս մյուս ծաղիկներին, թե զարթեցեք, զարթեցեք, քանի քնեք հողում, զարթեցեք, լցրեք աշխարհը ուրախությամբ։ Սար ու ձոր լսվում է ծաղիկներով և ծափ է տալիս ծափ-ծափը ծիծաղում,
աշխարը թագ է բոլորում գլխին, խաթիվան հակնում է ծիրանի, ծարուրի կսուրմա քաշում աչկերին, և սեր է աշխարն, սեր են մարդիկ, սեր է արևն, սեր են ծաղիկն, սեր են հավքերն ամեն երկնոտ, սիրով են ամենքը գեղեցիկ։ Վանականները լսում էին մթին քարերի պես անարձագանք սառը։ Միայն նրանցից ամենաչարը, տխրադեմ Ազարյան, դառն ու նախանձահույս ձայնով հարցրեց, բողոքեց. «Որպես խոսի զազդ բանս զայսի, զիչ եսա, վարդապետ»։ Վանահայրը սաստեց նրան. «Մի բան սարկիր, միտքը նորա ինքնաբուխ են և պայծառ, և իմաստուն է պատանին այսքան վարդապետ»։ Վանականները սաստված նայեցին զվարթին և պապանձվեցին։ Եվ նկատեց զվարթը, նախանձահույս Ազարյան, որ դավ էր ուզում նյութել իր դեմ, նախանձից դեղնեց։ Մյուսները մռայլվեցին, ոմանք ամաչեցին, իսկ ոմանք էլ շտապեցին խուսափել վանահոր աչկերից, թերևս նաև զվարթից։ Վանահայրը արձակեց զվարթին և վանականներին, հրամայեց ցրվել իրենց խուցերը։ Նրանք հեռացան ոխով լցված դեպի զվարթը։ Նրանք ապեցին զվարթին և ամեն պատահելիս հարձակվում էին վրան, կշտամբում, բարկանում, զվարթը չէր հասկանում նրանց, ժպտում, նայում էր ու անցնում։ «Նա ծաղրի է մատնում ես», փրփրալի ժայթքում են վանականները վանահոր վրա, որ նա իր պաշտպանության տակ միառել մի խելագարին։ Սկսեցին հալածանք բորբոքել նրա դեմ, բանսարկեցին նրան հերետիկոսը, չարի գործիկ, դիվանական գիրք է գրում նա, պետք է այրել այն։ Վանահայրը լսեց այդ և շատ վշտացավ։ Նա զգում էր իր մահը, ում պիտի մնան իր կիսավարտ մտքերն ու գործերը, իր կառուցումների ոգին։ Ղունկյանոցն ուսում է դեռ, զվարթը պատանի, ում պիտի ավանդի իր կտակը, չորս կողմը խավար, անավատ։ Մի օր վանականները Ազարյայի գլխավորությամբ պաշարեցին վանահոր խցի դուռը։ Եկան պահանջելու, որ արտաքսի զվարթին, որովհետև նա պղծում է սրբավայրը դիվական մտքերով։ Վանահայրը դուրս եկավ խցից։ «Որո՞ իրամամբ, անբարիշտներ», բողոքի և վշտի ձայնով հարցրեց նա։ «Տեսեք նրա շնորը, նրա մտքերը, թող դուրս գա խոսի կրկին և մենք ցույց կտանք նրա մեղքը»։ Վանահայրը դուրս կանչեց զվարթին. «Եկ որդյակ, եկ արդարացիր»։ Զվարթը դուրս եկավ և ժպտալով նայեց բանականներին. «Ահա դու առաջի մարդկան, ասա մի բան, թող դատեն քեզ»։ Զվարթը մտածեց մի փոքր և ապա կերպարանա փոխվեց։ Նա սկսեց ոգել։ Ինչի մասին էր այդ։ Բովանդակությունը այս էր։ Եկավ գարունը, ծաղիկները հորդեցին, մանիշակը ժողովեց բոլոր ծաղիկներին և դավ սարքեց վարդի հանդիման, վճռեցին սպանել վարդին, որ չլինի, թե գազ դարդարվի վարդն կարմիր, ամենքի ուշը գրավի իր վրան, ամենքը նայեն վարդին կարմիր, և իրենք աննկատելի մնան։ «Հորոտ մորոտը», ձայնեց ձնձաղիկին, ձնձաղիկը Շուշանին, Շուշանը Նունոֆարին, Սուսամբարին Նարգիզին, և ինչ որ ծաղիկ կար այդ երկրի երեսին, որ գնան կտրեն վարդն կարմիր, հանկարծ հնչեց ձայնը բլբուլի, և արդը զարթնեց մեջն իր կանաչ վրանի, հանեց իր կանաչ կապան, հակավ իր վարդ ծիրանին, ծաղիկները փախան, ցրվեցին, ոմանք ամոթից, ոմանք շփոթված, ոմանք սուկ մտան, կապտեցին, ոմանք երկրողից դարձան դեղին։ Վարդը զարթարեց իր բուրաստանը, եկավ բլբուլը նստեց նրա մոտ, հարբեց նրա ամուշ հոտից ու երգեց բարձրաձայն, թե «Սեր է ծառն, սեր ծաղիկն, սեր է հավքի ձայնի ծառին, սեր է վարդն, սեր բլբուլն, սիրով է նստել վրա վարդին, եթե չլիներ սեր իմ սրտից, չէի կախվի վարդի փշին, եթե սերն ինձ զատվի, ինձ կտանեն ցուրտն ու քամին»։ Տենչում է վարդը բլբուլին, խնդրում է բլբուլին, որ համբուրի իրեն և ցույց է տալիս սիրտը, մեջը դեղին, դա իր վիշտն է և գանգատվում է, պիտի քաղեն տանեն իրեն և եփեն տեղ հիվանդներին, դրանից է սիրտը դեղին։ Զվարթը վերջացրեց և նայեց վանականներին, նրանց աչքերի սպիտակուցները փայլուն դանակների նման մերկացել էին իր դեմ։ Եկավ առաջ նախանձափրփուր Ազարյան, բացեց իր դառն բերանը և սկսեց բանսարկել. «Մարմնավորած են բանկ վարդիս և սեր աշխարհի է»։ «Պիղծ են բանկ դորա», մրմրացին մյուս վանականները։ «Մի բան սարկեք, մաքուր են մտածությունքը պատանբույն»։ Սակայն Ազարյան չսանձահարվեց,
նա ապերասան եւ կոկոզավիս առաջ եկավ։ Դիվահար է, հարկ է սպանանել զնա եւ դևն, որ է ի նմա։ Գոռաց նա դառնաշունչ եւ կատաղի եզան նման հարու տվեց զվարթի վրա։ «Հեռու խավարի ծնունդ», բարձրացրեց ձերքը վանահայրը, «որո՞ իրամամ սպանես զան մեղն»։ Բայց անհանգստացավ վանահայրը, խռովություն էր բռնկվում, պետք էր փրկել պատանուն կատաղած մոլերանդներից։ Ինչ անել, նա հավատով նայեց զվարթին։ «Կարող ես խոսել բան մեկնության»,  խոշոր հրամայեց վանահայրը։ Զվարթը թափանցեց նրա հոգու տագնապի մեջ, մի վարկյան թափառեց մտքերի աշխարը և ետ եկավ լարված ու վստահ, ու սկսեց. «Ասեմ, ով է վարդն կարմիր, կամ ով են ծաղկունքն ամեն, կամ թե ով է բլբուլը քաջ, կամ թե որն է ձայն բլբուլի»։ «Ծաղկունք քահանայքին հինորի, վարդը Հիսուսը, մանիշակը Հուդան, որ դավեց նրան, և բլբուլը Գաբրիելն էր, որ փողը փչեց, վարդը, որ հագավ ծիրանին, Քրիստոսն էր, որ հարություն առավ, ծաղկունքը, որ թառամեցին դեղնեցին զինվորներն էին, որ փախան նրա գերեզմանից»։ Գոհունակ ու կնդրեց վանահայրը, վանականները պապանցվեցին, զվարթը հաղթել էր։ Սակայն Ազարյան զվարթի աչկերում նկատեց չարաճճի մի շող, ճարտար մտքի ճարպիկ խաղ։ Նա զգում էր, որ զվարթի միտքը մարնավորած էր, բայց իր բութ միտքը չէր ծաղկում այնպես ճարտար, որ կարողանար հակաճառել։ Խավարեց նա քարայի պես և քաշվեց, գնացին և մյուսները։ Այնուհետև ամբողջ օրը խցերից լսվում էին անեծքի դառնաշունչ ձայներ։ Վանահայրն անձկության մեջ էր, զգում էր այս ամենի վախճանը։ Մի գիշեր երկար գրում էր նա իր գրքի շարունակության մեջ, գրում էր իր կտակը, նա դառնացած էր վանականների բանսարկու և նախանձահույս հալածանքից։ Նա իր կտակի մեջ ծաղկում էր մարդկային տգիտությունը, գովերքում էր ճշմարտությունը։ «Անեյանա մարմինին որպես ծուխ և մնա միտք իմ ճշմարտության»։ «Դուք կգողանաք իմ մարմինը, ծրիպ կտակ որպես խռիվ, բայց իմ միտքը կմնա որպես լույս նարեկական»։ «Մի դիպչեք ինձ, որդիք խավարի»,» սպառնում էր նա իր կտակի մեջ։ «Ճշմարտությունն եմ ես, և ես վրեժխնդիր կլինեմ ձեզանից»։ Գրեց մինչև խորին գիշեր, լուսաբացին զարթեցրեց զվարթին և ուղունկյանոսին, մոտ կանչեց, համբուրեց նրան և ասաց, որ գնում է։ «Ուր»,» հարցրեց ուղունկյանոսը, բայց և իսկույն հասկացավ և դառնորեն լացեց։ Վանահայրն իր նվիրական գիրկը հանձնեց պատանիներին և պատվիրեց լավ պահպանել, և մեռավ։ Վանահորը թաղեցին բռնադատված շուքով, բայց խորին ատելությամբ։ Ղունկյանոսը նրա գիրքը գաղտնի տարավ Թադեի մոտ, և նրանք թաղեցին քարե գաղտնարանում։ Հետևյալ օրը վանականները զվարթին փակեցին մի մութ խցիկում և թույլ չտվին երգելու ծաղիկների երգը։ Նրան այցելում էր միայն Ղունկյանոսը։ Զվարթը թախիցով նայում էր նրան և սկսում էր խոսել, ոգել իր վեպը։ Ղունկյանոսը լսում էր, լսում և երկուսով մոռանում որբանդի մեջ էին։ Սիրում էր Ղունկյանոսը լսել այդ վեպը։ Բայց մի օր էլ նրան արգելեցին այցելել զվարթին։ Այնուհետև Ղունկյանոսը գալիս էր բանտի լուսամուտից նայելու, գլուխը ծռած տրտում, ժպտում էր զվարթը և նայում երազով, կարծես անհոգ։ Եվ մեռավ զվարթն այդպես հոգում ծաղիկներ։ Ավերակ վանքի խարխուլ խցում արևշող կյանքն է ծաղկում։ Այնտեղ Թադեն հողի հատակին արևի պես սփռում է գույներ, լույսեր, խաղեր։ Առաստաղից կաշվե բարակ թելերից տախտակներ են կախ, վրանները մագաղատ քաշած։ Թաթախում է Թադեն սուր գրիչը երանգապնակի մեջ, և արծվի աչքերը մագաղաթին անշարժանում է, սպասում և հանկարծ այծամորուքը, կախելով մագաղաթի էջին, սրբությամբ ծաղկում է էջը։ Պատանիներ այծամի աչքերով նայում են իրենց վարպետին, վախենում են նրանից և սիրում նրան։ Թադեն հրաշքներ է գործում իր գրչով։ Քանի մռայլվում է նա, այնքան ժպտում են մագաղատները։ Այնտեղ է Ղունկյանոսը։ Նրա աչքերը գնում են կորչում այդ ծաղկած մագաղետներու ոսկու, լաջվարդի, նարնջի, հակինթի մեջ։ Հարցնում է, ինչ գիրք է այս։ Թադեն վեր նայեց, նրա աչքերը խորն են հորիզոնի պես։ Նա նոր տեսավ Ղունկյանոսին և արթնացավ, երազի մեջ էր։
Նա կրկին կրացավ մագաղաթի վրա։ Նրա աչքը մի սիրամարգի կողմն էր, որի սրճագուն գլուխն ու վիզը հոխորտ կարկարել են վերև և գետնի վրա սփռել էր փետուրների ասեղնագործ գորգը։ Մանվածապատ հակինտների ու գոհարների ցոլքով խաղում է լուսամցքին։ Իսկ վերևը, աստղալույց երկնքում, այնպիսի երկնակապույտ է, որ կարծես մագաղաթը ճեղքել էր և ինքը երկինքն էր նայում այնտեղից։ Աշակերտները լրիկ ու հնազանդ լցնում էին ծաղկող վարպետի շրջանակները հավելյալ մանրամասներով։ Երբեմն Թադեն հայացքը շրջեցնում էր դեպի աշակերտները և իր նախաշական հրահանգներն էր տալիս նրանց։ Ոսկեձուլ նշողն ընդ նարնջին, ծաղիկն ծաղկանց, բոլորակն ոսկեճաճանչ, կամարն երկնահան գույն, պայծառ լաջվարդյուկ, նոճին կանաչագեղ, թագագլուխ վարդն, այս է կանոնն։ Գիշեր է, Թադեի խծում Խոնկյանոսը պատմում է զվարթի կյանքը, Թադեն լսում է, մոլի է նա, արբաց իր գույներով, բայց գիշերվա մտնում չի կարող ծաղկել, քունը չի տանում, քունը փախցրել են երանգները, որ վառվում են խավարի սև պաստարի վրա, բնությունն է միայն, որ նկարում է երկնքի էջի վրա, սփռում ծաղիկների թերթեր, Թադեն լսում էր, Խոնկյանոսը ոգեց զվարթի երգը ծաղիկների մասին, խեղճ Խոնկյանոս, միայն մի հստակ հիշողություն ունի այս աշխարում և բարի սիրտ։ Նա ոգեց գեղչուկ ձայնով և անկեղծ շեշտով, Թադեն ականջները սրեց, լսեց, լսեց և գլուխ նորորեց, երանի, երանի, երանի անուշ է սրտին, ծաղկիր զվարթի վեպը, վարպետ, ասաց Խոնկյանոսը արտասվելով, վարպետը ցնցվեց, ճշմարիտն ասացիր, բաղիվն իսկ կսկսեմ, երանի թե կարենամ, կրքոտված տանջվում էր նաղաշը, ծաղկում է զվարթի վեպը վանահոր գրքի մեջ, նայում է Խոնկյանոսը նաղաշին խոնար ու ջերմերանդ, սա խառնում է գույնը գույնին, խառնում, թողնում ու կրկին կրկին, կրակներ են վառվում մագաղաթի ճակատին ու լուսանցքներին, ոցագույն բագրեր թռել են նարնջենի եղնիկների մեջքին և պատրաստվում են հոշխոտելու նրանց։ Դողահար է նկարում նաղաշը, նա թվում է մոլի խելագար, ինչ-որ հիվանդագին ջերմի մեջ, նա հատնում է մոմի պես, որոնումից շատ դժվար նրբերանք, գույնը չի գտնվում, նրա աչքերը մարեցին, կիսախոպ նայել սկսեցին կարծես մի անդունդ, որի հատակին վառվում է հազվագյուտ ծաղիկ աներևակալի նրբերանքով։ Ու հենց այն է, գրիչը թաթախեց պնակի մեջ և դրեց մագաղաթի վրա, նրբերանքը փախավ, ինչպես չնաշխարիկ թռչուն։ Նաղաշը հոգոց հանեց և հուսահատ նայեց դռնից դուրս։ Աշակերտները պապանձվեցին, նայեցին իրենց վարպետին և ակնածանքով սպասեցին, նրանք ապրեցին վարպետի տանջանքը։ Հանկարծ նաղաշը սրտնեղաց վեր կացավ և լուրջ լոսնոտի պես գնաց դուրս, անցավ գավիթը և հեռացավ։ Գնաց երանգը գտնելու, գնանք հետևից։ Աշակերտները և Խոնկյանոսն էլ նրանց հետ դուրս եկան, նաղաշը գնում էր դաշտ, ամբողջ օրը թափառեց նա իր աշակերտների հետ, մոտեցավ, նայեց նկարին, հետո վերցրեց գրիչը, պատանիները քարացան, սրբազան լռության մեջ ժպտաց մագաղաթը։ Ոսկեհյուր մի գիրք, լի լույսերով և իմաստությամբ, բոցավար կենդանաթռչուններ, ձկնագազաններ և ծաղիկներ շրջանակել են երկու վեպ, մեկը, որ խոսում է աշխարհի կառուցողական սկզբունքի, շինարարական աշխատանքի սրբության մասին, իսկ մյուսը, որ կրակե ժապավենի նման հոսում է էջը էջ, զվարթի վեպը, ծաղիկների մասին։ Ձյուն է թափվում լուսի նման, բայց սև է վանքը և մութ նկուղը, որի մեջ բանտարկված է ձեռագիրների հետ մի գիրք և ոչնչանում է խոնավից։ Ասում են, այդպես է լինում միշտ, ոչնչանում են մագաղատները խոնավից։ Այդ գրքում ծաղիկներ կան, արդյոք քնել են ծաղիկները գրքի մեջ, թե ոչնչանում են նաև նրանք։ Վանականները պորտաբույց կյանք են վարում, նրանք փքվել են գորտերի պես ու մոռացել զվարթին, վանահորը, Թադեին և նրա աշակերտներին, նրանց բոլորին քշել են վանքից, նրանք ծրված են ով գիտե ուր։ Գիշեր, ձմերը մրկում է Հայաստանի լեռնաշխարում, ցուրտ է, երկինքը սառ ապակի, լեռների լանջերով գնում է Խոնկյանոսը, մեջքին մի պարկ, ձեռին մի մրոտ մետաքսե կապոց, նրա կարկամած ձեռները կապտել են,
բայց նա մատները երկաթի պես գամել է գրքի կազմին, որ մետաքսի տակից սառը կծում է։ Կսառեն այդ մատները, և նա գիրքը ձեռքից բաց չի թողնի։ Նա փախել է Մենաստանից, միայն մի բան գիտե, որ գրքերն են ազատում։ Միայն թե ազատվեն նրանք, ուր են գնում, ինքն էլ չգիտե։ Աշխարավեր մարիկ է լեռնաշխարում, զորքեր են հոսում հովիտներում, այրվում են քաղաքներ, գյուղեր, բանկեր, գրադարաններ։ Առավոտյան դեմ բոքը բերանք սիվայր ընկավ դաշտերի ու լեռների վրա։ Մի խարխոլ լեռնաբանկի դռան, որ մի ծեր բանական բաց էր արել, ձյան մեջ մի կիսաթաղ մարդ է երևում, պարկը մեջքին, կողքին մետաքսախարան մի գիրք, որ բացվել է և ժպտում կապույտ երկնքին։ Ծեր բանականը նայեց գրքին և վերցրեց դողահար։ Խավար մի ամբ շղարշում է գիրքը և նրա պատմությունը։ Մի դարու պատմություն, ոչինչ չի երևում ուրիշ, մի փոքրիկ բացվածք միան թույլ է տալիս նշմարելու մի բեկոր։ Զրգում են ճանապարհները Սուլթան Էլտրիմի հեծելագնդերի սմբակներից։ Կարկու տամպի պես գնում է նա սրընթաց, պապանձվել է երկիրը, Էլտրիմն է լսվում միայն։ Վանքի մի խցում նստել է մի ծերուկ, գրքեր է քնում խորասույս, խուլ է նա դեպի արհավիրքը, կարդում է, ներս են գալիս երկու զինվոր, չի նկատում նրանց, ձայն են տալիս նրանք, չի լսում, զայրանում է զինվորները և նետահարում ծերունուն։ Նա անկնում է, մի փոքր անց կրակն սկսեց լափել գրքերը, ճանճահոտ ծանր դառն, մագաղատները կչրտում են, զինվորները տականում են զվարճանում գրքերի ճարճատունից, հետո հանգստացան, կշտացան, նայեցին չորս կողմ ծերունուն, նայեցին անչար աչքերով երկյուղած, զգում են զուր սպանեցին նրան, ինչ գրքեր են սրանք, ով գիտե, ասում են գիրքը զայրանում է, պատժում, նրանց մեջ ճշմարտություն է գրած, խեղճ զինվոր միայն գրքի մեջ, թե նաև իր մեջ, հանկարծ մի գիրք պայթեց ու թռավ մի կողմ կրակից, դիպված չէր, մագաղատ, յուղ, կրակ, բայց ցնցվեցին և վրանքնելով կրակին հանգցրին, գրքերը մխալ սկսեցին ծանր դառն, դուրս ընկան ճանապարհ, գիրքը զայրացավ, այո գիրքը չի կարելի վառել։ Ձորում սոսափեցին ուռիները, մտածեցին և կրկի սոսափեցին, հետո պաղ գետի պես ձորավերից հոսեց աշունը և գնաց ձորնի վայր։ Սոսափին խառնվեց և մի ուրիշ սոսափ, դա ջրաղացի բանդի մամռահոտ ջուրն էր, բաց թողեց ջրաղացպան Հակոբը բանդի ջուրը, էլ կարիք չկա նավերից ջուր հոսեցնելու, սով է համայն երկրում։ Հակոբը ուռենու տակ խորհուրդ արեց իր երիտասարդ որդու հետ, գնա հուսիկ Դամասկոս, աղորիկները կանգնեցին, գնա ցորեն բեր, ցանենք կենդանությունը չմարի։ Հուսիկի կապույտ աչքերը թախծալի ժպտացին, նա կրկնեց, կենդանություն, ու բերանբաց շպիտով նայեց հորը, ինչ ես հիմար մտիկ տալիս, խելքդ գլուխդ հավաքիր, երկիրը կործանվում է։ Հակոբը մտավ ջրաղաց, հանեց անկյունից մի ծաղկավոր խալատ, հինգ մետաքսե թաշկինակ և հետո կաշվե մատներով շոշափեց ու կսակից անեց 30 դահեկան, 10 բահ եմ շինել, նրա գինն է, խալատը ծախելով ճանապարհը կկտրես, մի քիչ էլ կբանես, կբերես, գարնան մի բան գցենք հողին վերանը, կենդանությունը չմարի։ Հուսիկը նայում է հոր աչքերին, հայրը ազդում է նրան բնության նման, նա ինչ-որ խորը սարսափելի բան է ասում։ Հուսիկը ճանապարհ ընկավ դեպի Դամասկոս, գնում է հուսիկը մի կապույտ տրտմալի ժպիտ աչքերում, հեռավոր կապույտը հեռավոր հայրենիքի։ Հրաշեք ճանապարհներն կտրում երկիրը, նրանք տանում են բուրալի հակեր, արմավի, ցորենի, փստոցի և սուրճի։ Գնում է հուսիկը կարծես աշխարի վրայով և մտածում է, և յուրովի ժպտում է չարաճճի օրեն, ինչ էր ասում հայրը, կենդանությունը չմարի, ով ինչը կփրկի մարդուն, հողը կխլեն, ամիրան իր զորքերով նրա դեմ կանգնած են սելջուկների, թաթարների իշխանները, հեղեղ հեղեղի միջով գալիս են լափում ջնջում իրար, գուցե հարստությունը, բայց տեսավ հուսիկը, թե ինչպես մերկացան հարուստները, ոսկին գնաց մնացին կմախքները, ուրեմն ինչը կպահի կենդանությունը, որն է բեմը կենդանության։ Բեմը, ահա թե ինչն է որոնում հուսիկի միտքը, ու երերում է հուսիկը քրտնախաշ, ազազիլ տատասկի պես արևի դեղին ծովի մեջ։ Այ եթե մարդ թրջուն դառնար, փախցներ իր հետ ոսկին, հացը, զգեստը, կյանքը, բայց ինչ օգուտ,
Անգղներն ու արծիվները երկնքում կբսկտեին մարդուն և կհափշտակեին նրա բոլորը ինչքը։ Ոսկեփոշի քաղաքը հուրհրատում էր արևի լույսով։ Մի հախորն բազմություն երում է այնտեղ։ Հուսիկի աչքերը խայտացին շլացան։ Ահա մի կրակոտ երիտասարդ բրոնզե ձեռքերն օդի մեջ ծռում է հրացայտ սուր։ Ողբատը ցնցվում է ու շիտակվում օձի պես։ Նրան շրջապատել են պղնձե երիտասարդները, նրանք ծիծաղում են սադավ ատամներով։ Ուղտեր են չոքել չինարների շուրջը, նրանց կողքին ցակուցրիվ հակերն են ցորենի ու բյուր բարիկներին։ Նստեց հոգնած այդ հակերի մոտ մեջ կտվեց չինարու բնին։ Արևը կիզում է նրան, տոթը խեղտում, նայում է շուկան շրջանակած տներին, մարդկանց, բոլորը խանձված են բար արևից։ Կապուտակ ջրերի կոհակները վետվետացին հուսիկի աչքերում։ Նա անգամ զգաց նրանց սառցի շիթերը իր պապակ շուրթերին։ Քուն է գալիս աչքերին, նայում է մշուշոտ հայացքով, երկար էր նայում, քնել էր և զարթնել չէր հիշում։ Նայեց և ահա տեսավ իր դեմ մի խառնված բազմություն, որ ծիծաղելով իրար ձեռքից առնում է և բարկ մատներով կոպիտ բացուխուփ էին անում մի գիրք։ Հուսիկը վեր կացավ, գրավելով ինչ-որ ծանոթ բանով, ինչ է դա։ Այո, այդ գրքի տեսքը, նա տեսել է դրանցից։ Մոտեցավ, անզգույշ կոշտ եղունգները քերում էին գրքի կողերը։ Մի ուրիշ ձեռք խլեց գիրքը և ինքը սկսեց տնտղել նրա սևակաշի արծաթ պատյանը։ Հետո բացեց գիրքը և նայեց էջերին։ Գարուններ բացվեցին և մարգահաս աշուններ, երկինքներ սուտակ, բուրաստաններ, հրեղեն բարդեր, վագրեր ոսկեձույլ և ծաղիկներ մանվածապատ ջերմ հափշտակված հրճալից։ Հուսիկի աչքերում նկարվեցին իր լեռների, հովիտների մտերիմ գույները։ Ինչ էր գրած այս գրքում, որ այդպես ջերմագին ծաղկազարդված էր։ Գիրքը ծախում էին։ Ծախողը մի արաբ զինվոր էր, բարեդեմ ու անհոգ։ Նա ձեռք էր բերել այդ իր արշավանքի ժամանակ և հիմարություն էր արել բերելու մինչև Դամասկոս։ Ինչին էր պետք։ Հա, ինչ տամ։ Բերանացի ծաղով ծառում էր մի ուրախ մարդ։ 30 դահեկան։ Գնորդը փրտկաց և գիրքը թռավ ընկավ գետին, փոշու մեջ։ Մյուսները ոտներով խփեցին այս ու այն կողմ, զինվորը ծիծաղեց, գնաց ծուլորեն վերցրեց գիրքը և բռնեց ձեռին։ Զվարճանում է, որ ինքը ծախում է, նրանք էլ չեն առնում։ Հուսիկը մոտ գնաց և գիրքը շոշափեց, տաք էր արծաթը նրա մատների մեջ, բացեց գիրքը, նայեց նրան թեթև հանդարտ։ Աչքեր երևացին ծաղիկների միջից, մի գարնանային իմաստություն, մի հարատև կենդանություն բուրեց նրանց միջից։ Գիրքը հանգիստ էր մի մարդու նման, որ գիտե կյանքի բոլոր օրենքները և կենդանության գաղտնիքը և չի վախենում մահից, սիրում է կյանքը և հավատով է ճակատագրի դեմ։ Հուսիկը հեգելով կարդաց, «Զի աշխատք սուրբ են»։ Հուսիկը հիշեց, հիմա միայն հիշեց իր գինեսեր ու զվարթ Սարգիս ապու պապին, որի մասին ասել էին, որ մի առույգ որմնադիր էր եղել, երկում էր եղել բանելիս, երկում աղետների օրերին և երբեք չէր ծերանում։ Մի անգամ գործից վերադառնալով նա տեսել էր, որ իր տունը կողոպտել էին, ցիպ մերկացավ ընտանիքը, բայց Սարգիս ապու պապա քահ-քահ ծիծաղել էր, ձեռքը չեն գողացել։ Ամենանեղ օրերին նա միշտ ասելիս էր եղել, կաշխատենք, կապրենք։ Այդ էր ասել նաև որդին, երևելի կառուցող սրա որդին և վերջին որդին Հուսիկի հայրը։ Եվ ասել էր հայրը, լսել էր սրա հայրը, սա էլ լսել էր իր հորից, որ ամենամեծ բան աշխարում աշխատանքն է։ Աշխատանքը սուրբ է, այսպես է գրած գրքում, ասելիս են եղել Հուսիկի պապերը, բոլորն աշխատավոր, գրքին կարդաց, «Զի աշխատք սուրբ են»։ Ուրեմն սա այն գիրքն է, Հուսիկի աչքերը վառվում են և միտքը կորչում հեռուն։ Նա հանեց իր դրամները և տվեց զինվորին։ Սա վերցրեց, գիրքը աշխոշ խոթեց Հուսիկի բուրը և ծիծաղելով գնաց։ Ծիծաղեցին նրա հետևից մյուսները և զարմացած նայեցին Հուսիկին։ Սա երազում էր։ Մոտեցան ուրիշ օտար մարդիկ, նայեցին գրքին, Հուսիկին, ու մինչ սա գիրքը դնում էր իր տոպրակը, մի ծանոթ ձայն տապեցրեց նրան։ Սողոմոնն էր իր հայրենակիցը։ «Դու խելառ ես, թե հիմար, փողը տվիր գրքին»։ Հա, կոտրված ժպիտով փոքրիչ հիմար նայում էր Հուսիկը Սողոմոնին։ «Ապագարնան ի՞նչ ես ցանելում»։ Հուսիկը ապուշ նայում է և աչքերում առկայծում է թախծալի մի շող։
Շփոթված է, թե կատակարեց։ Հիմա գնատուն անխելք։ Կգնատուն եւ սովը նստած կլինի այնտեղ։ Մոխրագույն մի անդունդ է ընկղվում գիրքը, էլ ոչինչ չի երևում։ Ինչ եղավ հուսիկը, ինչպես վերապրեց սովը, այսինքն մահը, խենթ, խենթ հուսիկ։ Գրքի հիշատակարանում գրած է, թե ինչպես նա դրամը տվեց գրքի դիմաց, երևի կարծելով, որ ցորեն անգամ կենթանություն չէ, որ անգամ նա չի փրկի իր կյանքը մահից։